Պարոն Բաբայան, անտիկոր հարթակը արդեն 4 ամիս է, ինչ գործունեություն է ծավալել, այս ընթացքում ինչ է կարել, խնդրեմ դա ներկայացնել եւ այսօրվա աշխատաժողովի նպատակը։ Ինչ են կարել, մանրամասն կներկայացնենք այսօր հենց աշխատաժողովի ժամանակ, ընդհանուր գծերով, իսկ այսօր աշխատաժողովի նպատակն է, որ մի հարթակում կարողանանք ամենատարբեր մասնագետների հետ խոսել են խնդիրների մասին, որոնք մեր համոզմամբ, մասնակիցների համոզմամբ կոռուպցիայի աղբյուրներն են, կոռուպցիան ծնող համակարգի ծնելու այդ միջոցներն են, որովհետև գիտեք, այդ տարածված բան կա, իշխանությունը ասում է, թե համակարգային կոռուպցիա չկա, մինչդեռ իշխանությունը հավանաբար նկատի ունի, օրինակ, որ եթե ենթադրաբար պարեկին փող է տալիս, դրանից օրինակ Նիկոլ Փաշինյանը բաժին չունի։ Նախ չգիտենք այդպես է թե չէ, որտեղ նախկինում էլ որ այդ պնդումը կար, որ այս իմաստով կա համակարգային կոռուպցիա, դրա փաստագրումը չենք տեսել, բայց համակարգային կոռուպցիան շատ ավելի ծանր, շատ ավելի վտանգավոր տեմպերով հիմա գոյություն ունի, որի մասին մենք հենց աշխատաժողովի ժամանակ մանրամասն զեկուցողները որ հանդես կգան, դուք բոլորդ կհամոզվեք դրանում։ Արդարադատության նախարարը ասում էր, որ չկա համակարգային կոռուպցիա, կան առանձին դրվագներ, այսպես դրվագային դեպքեր կան դրանք։ Արդարադատության նախարարն էլ իշխանության մաս է կազմում եւ հենց դրա մասին է խոսում, որ քարոզիչներից մեկը մասնավորապես արդարադատության նախարարը փորձում է թողնել տպավորություն, թե կոռուպցիան դա միայն կաշառքն է, օրինակ ինչ որ մի պետական ծառայողի փող տալը եւ համակարգայինն էլ դրային է, որ այդ փողից բաժին ունի ենթադրենք Նիկոլ Փաշինյանը։ Ես նորից եմ կրկնում, այդպիսի իրենց ներկայացրած կամ իրենց նկարագրած համակարգային կոռուպցիան, որ չկա, չենք կարող այդպես վստահորեն պնդել, բայց չենք էլ կարող պնդել, որ այդ իմ նշածը իրենց պատկերացրած մակարդակում գոյություն ունի, բայց նույն կերպ նախկինում էլ երբևէ հնարավոր չի եղել այդ ասասները պնդել եւ հաստատել։ Պարոն Բաբայան, պարգևավճարները միլիոնների հասնող, որոնց տրվեցին падգամավորներին եւ պետական ապարատի այլ աշխատակիցներին, իշխանության տարբեր ներկայացուցիչներ պարզաբանում են, որ սա հենց կոռուպցիոն երևույթները նվազեցնելու նպատակ ունեն, որպեսզի պետական պաշտոնյան կոռուպցիոն ռիսկի չգնա, գումար չվերցնի, որովհետեւ աշխատավարձը բարձր է։ Այս տրամաբանության մեջ արդյոք տեղավորվում է իշխանության այս հայտարարությունը։ Մենք այսօր աշխատաժողովի ժամանակ երկու բանախոս առնվազն ունենք, որ խոսելու է հենց այդ հանգամանքի մասին, այդ պարգևավճարների կոռուպցիոն բնույթի կրելու եւ այլն եւ այլն։ Դրա համար առաջարկում եմ առաջ չընկնենք, այսօր կլսենք իրենք մանրամասն, դուք գիտեք իրենց էլ հարցեր տալու հնարավորություն կունենաք ըստ թեմաների, թե ժողովի ժամանակ եւ թե այստեղ ընդմիջման ժամանակ, այնպես որ բոլոր հարցերի պատասխանները կստանանք։ Ես չեմ ուզում աշխատաժողովից առաջ բացել աշխատաժողովի թեմաները եւ ինքս բոլոր զեկուցողների փոխարեն ինչ-որ բաներից խոսել։ Եվ պարոն Բաբայան, Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարել էր, որ 2018-ից հակակոռուպցիոն պայքարը եղել է իրենց առաջնահերթություններից առաջնահերթությունը եւ հասնում են 0 մակարդակի։ Երբ կհասնենք այդ մակարդակի այս տեմպերով։ Դրանք քաղաքական համապատասխան հայտարարություններ են, որի մասին այսօր էլ խոսելու ենք եւ կտեսնեք, որ դա հերկվում է։ Այսինքն դրանք ընդհանրապես քաղաքական հայտարարություններ են, որոնք գործնականում ամբողջությամբ հերկվում են եւ կտեսնեք, թե ինչ կարգի համակարգային կոռուպցիա կա եւ կտեսնենք, թե արդյոք իշխանության կողմից կոռուպցիայի դեմ պայքարը արդյունավետ է թե ոչ։